վրա։ Իսկ գներեն, 100,000-ով ես յարմարքից 10 հատ կառնեմ։ Մամջան, 10 հատ կառնես, բայց ես որակի չես առնի։ Հա, հետո մամջան, այսօր կոծնում նայես, ես ուզում եմ քեզ համար անակնկալ անեմ, այնպես որ ընտրի իմ սիրտը ուզում ա։ Դե լավ ես, լավ։ Սերուբ ջան, աղջիկս տես ինձ ինչ նվերներ առել, զգեստս, 150,000 դրամ, Սերուբ, բրլյանտի քարերով մատանի, 200,000 դրամ, պայուսակս, 100,000 դրամ, մի խոսքով վազը, կոշիկներս, բոլորը միասին վճարեց $1,500 խանութում, ես տեսա։ $1,500? Այո։ Այդ մարգույն այդքան փող որտեղ։ Դե ես ինչ իմանամ, Սերուբ։ Մարջան, մի կողմից ուրախանում եմ, որ աղջիկս ծննդյանս օրը որոշել է ինձ նվերներ անի, մյուս կողմից էլ հանելուկ է, թե այդքան գումար իրանց որտեղից, որ $1,500 ծախսում է ինձ վրա։ Հա, այդ իհարկե հարց է։ Բա Մարգո ինչ հարցրեցիր։ Ոնց չեմ հարցրել, Սերուբ ջան, մեկ ասում ա Երջոյի մնացած փողերից ա, մեկ ասում ա Երջոն նոր գործ ա դրել, չգիտեմ, մի խոսքով փափուկ բարձ են դնում գլխիս տակ։ Արա, ես զարմանում եմ, Երջոյի վզին այդքան պարտք, դրանք այդքան ծախս ոնց են անում, որ զոնքաճի վրա $1,500 փող են ծախսում։ Ինչի ես արժանի չեմ դրան, Սերուբ, ինչի բաց զոքան չեմ։ Դե խոսք այդ մասին չի, Հայկնիկ, ես ուղղակի ընդհանրապես եմ ասում, իմ վրա այդ որ ծախսեին, նույն հարցը կառաջաներ։ Ախր, Սերուբ ջան, այդ Երջոն բան ա ասում, որ իմանանք, ինձ գաղտնի ապահում, ոնց որ իրա թշնամիները լինենք։ Աղջիկ դեր պակաս չի, այն էլ մարդուց բեթար բերանը փակա։ Ոչինչ, այսօր թող գան ծնունդիդ, հետները կխոսենք։ Բայց ես կխոսեմ, դու չես խոսում, դու կռիվ ես անում։ Էլի ես մեղավոր դուրս եկա։ Զառա, արի այսօրով չվիճենք, լավ։ Լավ, դու գնա պատրաստություն տես, որ երեխեքը կան սեղանը պատրաստ լինի։ Բանից գործիս անունը ի՞նչ ա, էփի, թափի, լվա, հավաքի, ծնունդի սորով էլ պետի չարչարվեմ։ Այմար տես կանգայատ խոսակ չի լնում, իբան ասում ես հրավուխի նման պայթում ա մի անգամից։ Այս մաշտի տակ ընգնել ինչ լավ բան ա, հորը սարև է, որ իրեք անգամ փողոցի վրի ընգնում ես, մի քանի $1,000 են դնում ես ժեպը, էլխի ես աշխատեմ Կարապետյան։ Օփենել եք ա։ Լսի, ես ինչ ես գնացել հեքիաթներ պատմել շեֆին, թե բրքես բժիշկն ասել է, որը մի քանի անգամ կոֆե պիտի խմես, խորոված ուտես, ուտես լիքը բաներ։ Ա, որ ասել է, ես ինչ անեմ։ Ասել ա, ինքը դե դիր ու խմի, այդ քեզ բան։ Ես պիսուկ չես գցել, աղջի։ Աղջի, իմ տատը տա, վրես մունած չգաս, ես քո քարտուղարու ինչ եմ կարապես։ Այդ ոնց ա, վարով հիմա սարկմ ես իմ համար չես սարկմ, վարով ես դու չոմն եմ պակաս։ Ամեն ինչով է պակաս ես։ Ալավ է։ Այդ հատուկ ես բաբշի հայլու մեջ նա էլ ես, մի հատ էլ վարոյի հետ ես համեմատվում։ Թե չէ հենա վարոն ալեն դելունը մենք կլիստի ոչ մի բան։ Հարցը մենակ տեսքի մեջ չի, այլ պահվածքի։ Թե չէ որ մենք աղջիկ չենք, չենք կարամ սրանից նրանից ղյանա։ Ուրեմն լսի տեսքի ես ինչ եմ ասում։ Եթե դու մի անգամ էլ ես թեման շոշափես, ես ես սերվիզիտ քեզ կշպրտեմ, հասկացար։ Դու հա։ Հա, ես, չկասկացես։ Ալավ է, ամիք չես ասում է տրեղը նում նիսնա։ Կարապետ, այդ աչքեր էդ բաց, հերիքա ձևեր թապես։ Ապետ։
կաց։ Կարապետ։ Ուֆ, շեֆ ջան, ուշքի չի գալիս այս տղեն։ Այ նանա ջան, այս ախմախը նոր է դիվանդանոցից դուրս եկել։ Ինչի՞ նորից քարատավիր գլխին։ Շեֆ ջան, որովհետև հիմար բաներ էր խոսում, կանգնել էր գարաժի մեջ, տեղը ու գոռում էր։ Ո՞վ է երեխու թերը, ասա իմանանք։ Ես այն երվայնացեք քարը դերցեցի, այսպես գլխին խփեցի։ Ասում ես, դու ես պատասխանտի։ Մարդը շատ նորմալ հարց է տալիս, որ բոլորին էլ հետաքրքրում է։ Իսկ կլինի դու ու քո նմանները, ձեր լեզուները ձեր բերանները պահեք, իմ անձնական կյանքի մեջ չխոթեք ձեր քթերը։ Լսի, աղջիկ ջան, սա հիմնար կա, ուտես լուրերը միանգամից տարածվում են, ու եթե խելք ունենաս, ապա ասա, իրականում ով է այդ երեխու հերը, մենք էլ կհանգստանանք էլի։ Հələ մեր երկուսն էլ վերջացրեք, հա, այս մարդը ստենգե ուշքը գնացել է, դուք ստե իրան միս եք ուտում։ Իսկ թվում է, որ պետք է սկորի կանչել, կարող է ինչ-որ լուրջ բան եղել։ Ոչ մի տեղ էլ մի զանգեք, հենա, ուշքը տեղ ընկա։ Կարապետ, կարապետ ջան, ինչ լավ ուշքի եկար, այ տղա ո՞նց ես։ Հա, ո՞նց է վիճակը, կարապետ։ Պարոն ջան, մի քիչ գլուխս է ցավում։ Բա ի՞նչ կլինի, կցավա, բարեկամդ գլխիդ քարով է խփել։ Համ էլ ես ինադու չեմ արել, պատահական ստացվեց։ Ա որ պատահական էր ենը թող։ Վարոյ գլխին կպրեր, հենց իմ գլխին պետի կպներ։ Դու իմ դարդ ումիլն է, քո դարդը լացի։ Ենը լացմ եմ էլի, մին որ մեկն ավտոյի տակ կցեմ, մի որ դու ես բրդեմ վեր կցեմ, ես որ էլ ենը նանան քարոն տվես գլխիս, այդ ձեր իմա փորձան դաշտ է։ Հլը մի ռոպե, կարապետ, ետո ա քեզ ավտոյով խփել, հա։ Ինչ ավտո։ Դու նոր ասեցիր, որ քեզ ավտոյի տակ են գցել։ Ով ես։ Տղա դու, հենց նոր ասացիր, բոլորս էլ լսեցինք։ Այս ես ման չեմ ասել, Վարուն ջան, քու արել։ Արա, դու ապուշ չես այդ տղա, իմ արևով ես երդում, հա։ Այդ եք ես շատ եմ սիրեմ, այդ հատ պաչ եմ։ Արա լավ թարգի վերջացրետ, հեկատրետ լսելու հեչ հավես չունեմ, դու են ասա լավ ես թե բժիշկ կանչեմ։ Ոնց որ թե լավ եմ, Վարուն ջան, էնա որ մի քիչ գլուխս ա ցավում։ Ոչինչ, ոչինչ, դատակ գլուխա, կցավայել, կանցնել։ Այս կնիկը շաշա։ Դուբա դու ինչ ես արա, որ եկան մի օին բերում ես գլխներիս։ Աղջի դու ինչի քարով տվի գլխիս։ Դա շատ է լավ արեցի։ Եթե մյուս անգամ էլ իմ հետևից նման բաներ խոսես, կարապետ, քո համար շատ ավելի վատ կլինի, ասեմ իմանաս։ Ալավ է։ Ասա քո իմնալ չի, շաշանոց ա, ալրիվ շաշանոց։ Արդու տալի սպալմեն, ավերջեմ էլ ես եմ մեղա, որ։ Այ։ Vai, Galuca.